Լրատվական միջոցներին ուզում եմ ասել, այո, մենք այս պահին գտնվում ենք թաղապետարանում, մեզ լսել են կրթության բաժինի բոլոր աշխատակազմը, լսել է թաղապետարանը, ասել է, որ պետք է լուծում հստակ տրվի ու մեր հարցը, որը որ մենք բարձրացրել ենք, կոնկրետ այս պահին ուզում ենք մանկապարտեզում տիրի առողջ իրավիճակ։ Եվ քանի որ թաղապետը այս պահին հենց հիմա աշխատակազմ ա ուղարկել մանկապարտեզ ու ասել ա, որ եթե հանկարծ այնտեղ թերություն նկատեց, թե չէ, անմիջապես դուրս ա գալու ինքը աշխատանքից։ Թաղապետը։ Չէ, նայեք, հիմա ես ձեզ խնդրում եմ հարցերը անհատական տվեք, որովհետև չեմ կարող, նախ շատ լարված ա մթնոլորտը, շատ, ասեմ իմանաք, որովհետև այստեղ ոչ թե մեծ մարդկանց հարցն է, այլ մանկահասակ երեխաների իրավունքները, բացի այն, որ մանկահասակ երեխաների իրավունքն է, նաև աշխատակազմի իրավունքն է ոտնահարվում, հասկանում եք ինչի մասին է խոսքը գնում։ Բայց մեզ թաղապետը, կրթության բաժնի աշխատակազմը, քաղաքապետարանից, թաղապետարանից, բոլորը հավաստիացրել են, որ այս հարցին լինելու է հստակ լուծում։ Եվ մենք սպասում ենք, որ հարցին հստակ լուծում տրվի։ Կան հարցեր։ Հիմա մենք չհասկացանք, այսինքն եթե աշխատակազմից գնացին մանկապարտեզ, հիմա որևէ թերություն նկատեցին, տնօրենը հեռացվել է։ Այո, նայեք, հիմա ձեզ ասեմ, որ մեզ տեղեկացրեցին, որ մանկապարտեզում ինչ որ իրավիճակ է տեղի ունենում, որ դաստիարակ դայակները լացում են։ Հստակ, այս պահին դաստիարակ, այո, դաստիարակ դայակները պարտեզի հայաթում սպասում են մեզ։ Կուզեմ լրատվական բոլոր միջոցներով գնանք այնտեղ։ Հետագան կհասկանանք։